Karabağ'ın nisti argeli masnak istner, sireli joğuvurt. Lernay Karabağ'ı nakab deprosakan hastatutyunneri şurç 6000 saner, harakırtakan deprosneri şurç 19000 aşakertner, buheri şurç 6000 utarur sanogner, արդեն մեկ ամիս զրկված են 21-րդ դարի ամենակենսական իրավունքներից մեկից, կրթության իրավունքից, որովհետև արդեն մեկ ամիս Լեռնային Ղարաբաղի մանկապարտեզները, դպրոցները, բուհերը փակ են եւ չեն աշխատում։ Վերջին անգամ նման բան եղել էր 44-օրյա պատերազմի ժամանակ։ Իսկ այն իրավիճակում, երբ հրանոթները չեն կրակում, Կրթական հաստատությունները փակվել էին միայն կորոնավիրուսի համավարակի պատճառով։ Այս անգամ սակայն COVID-19-ի վիրուսը չէ կրթական հաստատությունների չաշխատելու պատճառը, այլ Ադրբեջանի չակերտավոր բնապահպանական մտահոգությունները։ Չբավարարվելով Լաչինի միջանցքը փակելով, Ադրբեջանը փակում է նաև Լեռնային Ղարաբաղը սնուցող գազի խողովակը, հետո բացում 10%-ով, հետո նորից փակում, հետո բացում ասեն 25%-ով եւ այսպես շարունակ։ Ադրբեջանը շարունակաբար կիրառում է նաեւ գազային ճնշման գործիքը, ինչը ակնհայտորեն դատապարտելի է։ Մանկապարտեզների չաշխատելու հաջորդ պատճառը երեխաների համար սահմանված սննդի բացակայությունն է, սա էլ իր հերթին կապվում է Լաչինի միջանցքի փակման հետ։ Լեռնային Ղարաբաղի կյանքի ճանապարհը Լաչինի միջանցքը, որը սահմանվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ եւ որի անխափան գործունեության գրավոր երաշխիքներ են տվել Ադրբեջանական Հանրապետությունը եւ Ռուսաստանի Դաշնությունը, փակ է արդեն 46 օր։ Եվ ինչպես նշեցի վերա, արդեն 46 օր Լեռնային Ղարաբաղի բնականոն կյանքը խաթարված է եւ հումանիտար ճգնաժամը ծավալվում է ամբողջ թափով։ Լեռնային Ղարաբաղում էլեկտրական հոսանքի հովհարային անջատումներ են, որովհետեւ Ադրբեջանը խափանել է նաեւ Լեռնային Ղարաբաղը հոսանքով ապահովող գծերի աշխատանքը եւ բնակչությանը էլեկտրական հոսանք է մատակարարվում միայն տեղի էլեկտրակայանների արտադրական հզորությունների հաշվին, ինչը բավարար չէ։ Բնակչությանը առաջին անհրաժեշտության ապրանքներ մատակարարվում են կտրոնային համակարգով։ Ինչպես նախկինում ասել եմ, այս ամենով Ադրբեջանի իշխանությունը մի նպատակ է հետապնդում՝ կոտրել սեփական հայրենիքում ապրելու Լեռնային Ղարաբաղի հայության կամքը։ Ընդ որում, մեր ունեցած տեղեկություններով Բաքվի պլանը հետևյալն է։ Լեռնային Ղարաբաղում տնտեսական, հոգեբանական ճնշումը հասցնել ինչ-որ մի կուլմինացիոն կետի, դրանից հետո մի քանի օրով բացել միջանցքը, ակնկալիքով, որ Լեռնային Ղարաբաղի հայերը զանգվածակաբար կլքեն իրենց տները, կրկին փակել միջանցքը եւ հետո կրկին մի քանի օրով բացել եւ այսպես այնքան, մինչեւ վերջին հայը կլքի Լեռնային Ղարաբաղը։ Սա իհարկե էթնիկ զտման բացահայտ քաղաքականություն է եւ պիտի արձանագրեմ, որ եթե մինչ այս միջազգային հանրությունը թերահավատությամբ էր վերաբերվում Լեռնային Ղարաբաղի հայությանը էթնիկ զտումների ենթարկելու Ադրբեջանի մտադրությունների մասին մեր ահազանգերին, հիմա արդեն տեսնում ենք, որ այս ընկալումը դանդաղ, բայց հաստատուն քայլերով միջազգային հանրության շրջանում ավելի է ուժեղանում։ Կարծում եմ, այս առումով դեր ունեցավ նաև Սույն թվի հունվարի 17-ին խաղապահների ուղեկցությամբ Լեռնային Ղարաբաղ վերադարձող երեխաներին ադրբեջանցի դիմակավորված չակերտավոր բնապահպանական ակտիվիստների կողմից ահաբեկելու տեսանյութը, որը հենց իրենք ադրբեջանցիներն էին տարածել եւ որը աշխարհում լայնորեն տարածվեց։ Բայց Լեռնային Ղարաբաղի հայությանը իրենց տներից արտաքսելը Ադրբեջանի միակ նպատակը չէ։ Այս սադրիչ գործողություններով Ադրբեջանը նպատակ ունի նաև խափանել խաղաղության օրակարգը, խաղաղության բանակցային գործընթացը և նոր պատերազմ հրահրել տարածաշրջանում։
Հասկանալի է իհարկե, որ Լաչինի միջանցքի փակման եւ Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամը մենք բոլորս շատ էմոցիոնալ ենք տանում։ Բայց պիտի կրկին ընդգծեմ այս իրավիճակի շուրջ զսպվածության անհրաժեշտությունը եւ խաղաղության օրակարգին հակասող բառապաշարի եւ գործողությունների բացառումը առավել եւս պետական իշխանության ներկայացուցիչների կողմից։ Մենք շարունակում ենք հետևական լինել խաղաղության օրակարգի առաջմղման մեր ջանքերում եւ որևէ սադրանքով մեզ հնարավոր պիտի չլինի շեղել այս օրակարգից։ Միևնույն ժամանակ պիտի ընդգծեմ, որ պետք է շարունակել մեր համատեղ ջանքերը, համատեղ ասելով նկատի ունեմ իշխանություն, ընդդիմություն, քաղաքացիական հասարակություն, հայաստանյան եւ Սփյուռքի անհատներ եւ կազմակերպություններ, Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության նկատմամբ իրականացնող ոտնձգությունների վրա միջազգային ուշադրություն կենտրոնացնելու ուղղությամբ։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել այն երկրներին ու կազմակերպություններին, ովքեր ստեղծված իրավիճակին արձագանքում են օբյեկտիվորեն եւ անկողմնակալ, հենվելով մարդու իրավունքների եւ երկրների ստանձնած միջազգային պարտավորությունների վրա։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ուշադրություն դարձրեք, որ արդեն երկար ժամանակ Ադրբեջանը փորձում է միջազգային հանրությանը համոզել, որ Լաչինի միջանցքը ամենևին էլ փակ չէ, որ Լեռնային Ղարաբաղի գազամատակարարումն ու հոսանքի մատակարարումը դադարեցված չէ։ Նա ակնհայտորեն Հայաստանը, նաև Լեռնային Ղարաբաղը հակառակն են պնդում։ Կարծում եմ, հենց այս հակասությունը դե յուրե լուծելու լավագույն ձևը Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք միջազգային փաստահավաք առաքելություն գործուղելն է եւ մենք հետեւականորեն պիտի աշխատենք այս ուղղությամբ։ Իսկ ընդհանուր առմամբ մեր տարածաշրջանում առկա բոլոր խնդիրների խաղաղ կարգավորումը այլընտրանք չունի եւ մենք առաջնորդվելու ենք հենց այս տրամաբանությամբ, ինչքան էլ հասկանում ենք բոլոր դժվարությունները եւ բարդությունները։ Շնորհակալ եմ այսքանը Լաչինի միջանցքի եւ Լեռնային Ղարաբաղի իրավիճակի վերաբերյալ։ Այժմ առաջարկում եմ անցնել կառավարության 2020